Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք Երևանի պետական համալսարանի հայոց պատմության ֆակուլտետի դեկան, պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Էդիկ Մինասյանին։ Բարև ձեզ, պարոն Մինասյան, շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու եւ մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Պարոն Մինասյան, մինչ բուն հարցազրույցին անցնելը, կարծում եմ դուք եւս դեմ չեք լինի, ցանկանում ենք մեր խորին վշտակցությունը հայտնել եւ ցավակցությունը հայտնել սեպտեմբերի 27-ին Ղարաբաղ-Ադրբեջանական հակամարտ գոտում մեր նահատակված հերոս զինվորների հիշատակին, հավերժ փառք եւ խոնարհում նրանց, իսկ մեր հարյուրավոր վիրավոր զինծառայող, հարյուրից ավել զինծառայողներին շուտապույտ ապաքինում։ Ես էլ եմ միանում իսկապես մեր հերոս տղաների, նահատակ հերոսների հիշատակը հարգելու, փառք նրանց հերոս նահատակների հիշատակին, ամեն դեպքում ճակատային մարտերում զոհված ցանկացած զինվոր մեր համար մեծ արժեք է եւ նրանց հիշատակը պարտավոր ենք հարգել եւ միաժամանակ ապաքինում հարյուրից ավելի մեր վիրավորներին։ Ես իմ խոնարհումն եմ բերում այո մեր զոհվածների հիշատակին։ Պարոն Մինասյան, հաշվի առնելով, որ այս պահին էլ գտնվում ենք պատերազմական թեժ իրավիճակում, մեր տղաները սահմանում կռիվ են տալիս հայկական հողի համար, հիշենք, որ 100 տարի առաջ այս օրերին էլ հայ-թուրքական պատերազմն էր, որի հետևանքները եղան շատ տխուր, կնքվեցին Ալեքսանդրապոլի ապակարսի պայմանագրերը, հա, կուզենամ այդ պայմանագրերի մասին խոսել, ինչու կնքվեցին եւ ինչի հետևանք էր այդ ամենը։ Ուրեմն նախ, եթե զուգահեռներ անցկացնենք, այո, նախ ասեմ, որ իսկապես երբ մենք գտնում ենք պատմության հետնախորդ խորքերը, տեսնում ենք, որ թուրքական նույն ձեռագիրն է, ինչ որ 100 տարի առաջ։ Չմոռանանք, որ հենց սեպտեմբերի վերջերին ըստ էության 23 կա եւ թվական տվյալներով 28 հարաբերակցությամբ, երբ թուրքերը անցան հարձակման և սկսվեց ըստ էության թուրք-հայկական պատերազմը, ընդ որում այդ պատերազմի նախորդել էր, հիշենք, նո արդեն երկրորդ ինտերնացիոնալ, այսինքն կոմիտերնի համաժողովը, որտեղ Հայաստանը դիտվել էր իբրև իմպերիալիստական երկիր եւ Հայաստանի դեմ ընդ որում բոլշևիկ հայ բոլշևիկներն էլ ոգևորված նախապատրաստում էին թուրքական ուժերի հարձակումը։ Ըստ էության արդեն ձևավորված էր Քեմալա բոլշևիկյան դաշինքը, դա 1920 թվականի օգոստոսի 24-ի եղբայրության սրտագիր համաձայնագրության ոգով էր, որով Ռուսաստանը, բոլշևիկյան Ռուսաստանը իհարկե խոստացել էր ազգային ուխտը, Թուրքիայի ազգային ուխտը, որը ընդունվել էր ազգային մեծ ժողովում 1920 թիվ, հիշենք, հունվարի 28-ին արդեն համաձայնություն էր տվել, այսինքն ազգային ուխտի սկզբունքներով առաջնորդվել եւ ընդունել էր ազգային ուխտը քեմալականներ եւ սրա արդյունքում քեմալական զորքերի անդան հարձակման, հիշենք, ռազմաճակատի ամբողջ երկարությամբ եւ հասան լուրջ հաջողությունների։ Ես չեմ ուզում մտնեմ այդ ռազմական գործողությունների ընթանուր, ասեմ, զարգացման մեջ սարի ղամուշում սկսվեց լուրջ դիմադրություններ ցույց տալիս հայկական բանակը, բայց եւ թվական գերակշռություն եւ խուճապը եւ նաեւ օդակյա պետությունների կողմից օգնությունը, որ նրանք խոստացել էին Սևրով ըստ էության, այդ օգնությունը չեղավ, բացի անգլիացիների կողմից զենքի ուրեմն տրամադրմանը, ուրիշ ոչ մի ռեալ օգնություն չեղավ ըստ էության, Հայաստանը միայնակ էր պայքարում թուրքական ագրեսիայի դեմ եւ դրա արդյունքում հիշենք, որ թուրքական կողմը եւ Սարի ղամշը գրավեց հոկտեմբերի 30-ին, Կարսը ընկավ, ընդ որում խայտառակ էր Կարսի պարտությունը, ուրեք հիշենք, որ հնարավորություններ մենք ունենք Կարսի բերդ պահելու։ Ամեն անգամ ուսանողներին, երբ տանում եմ դիպլոմները այնտեղ հանձնելու, ես Կարսի բերդի պատմությունը նկարագրում եմ, թե Սանարի բերդը ինչպես ընկավ, իրոք դա մեր խայտառակությունն է, ես պետք ասեմ, հնարավոր էր պաշտպանել, բայց եւ ներքին հագասությունները եւ արտաքին, նաեւ Ղարաբեքրի այդ ռազմական, կարելի ասել, գործողությունների արդյունքում եւ հարձակման արդեն խուճապի պայմաններում իրավիճակը ստեղծելու, այս գործում հիշենք, որ որոշակի եւ հրամանատարության որոշակի մեղքը կար եւ բացի դրանից այն բոլշևիկների տարածած գաղափարախոսության, որ հայկական ուժերի դեմ կռվում են
ըստ էության ռուս-թուրքական ուժերը, Խուճապը նույնպես, այս ամենի իր ազդեցությունը գործեց, չեմ ուզում դրա մեջ խորանալ, ուղղակի ասեմ, որ կարս ընկավ, դրա արդյունքում արդեն Ալեքսանդրապոլում նոյեմբերին հիշենք, որ պայմանագիրը ստորագրվեց, իսկ այս իրադրությունից Ռուսաստանը հիշենք, որ ռուսական կողմը իհարկե Լեգրանը, մյուսները, բանակցությունները հոկտեմբերի 28-ին արձանագրությունը ստորագրվեց, որով ռուսական կողմը խոստանում էր մինչև 14 թվի սահմանը պահել, և արդյունքում իհարկե այս հանգամանքը օգտագործվեց նաև Հայաստանը խորհրդանշնելու ուղղությամբ, և դեկտեմբերի 2-ին հիշենք համաձայնագրով դրոսիլին, և այդ համաձայնագրի արդյունքում Հայաստանի Հանրապետությունը անկում ապրեց, ասենք ստորագրվեց, և 2.5 տարի տևող Հայաստանի Հանրապետության փոխարինեց խորհրդային Հայաստանը դեկտեմբերի 2-ի համաձայնագրով, ըստ էության հենց այդ նույն օրն է ստորագրվեց Ալեքսանդրապոլի պայմանագիրը, իհարկե ստրատուցիչ պայմանագիր էր, պետք է ասեմ, պայմանագրի ստորագրման հետ էլ կապված գիտեք, որ վիճաբանություններ կա, այսինքն կարող են չստորագրել, բայց ստորագրեցին, այլ դրան չեմ անդրադառնում, միան նշեմ, որ իսկապես պայմանագրի կետերը, սահմանը ճանաչվում էր Ախուրյան արագստգիծը, հիշենք, որ թուրքական զորք Ալեքսանդրապոլում էր մնում, Ալեքսանդրապոլն էլ նրա հսկողության տակ էր, այդ պայմանագրով ըստ էության Հայաստան իրավունք չուներ 1.5 հազարից ավելի զորք ունենալու, 1500-ից ավելի զորք պահելու, և այլն խայտարակ էր իսկապես իր կետերով, բնույթով, և այլն, և պատահական չի, հետագայում էր թուրքերը անդադ շեշտադրում հենց Ալեքսանդրապոլի պայմանագրի վրա են անում։ Պարմինասյան, ես հենց դրան եմ ուզում առադառնալ, որ պատմությունը տարբեր կերպ է մեկնաբանվում, և նաև շատերը ասում են, որ այ հայ-թուրքական պատերազմը ռուս-թուրքական ագրեսիայի հետևանքներ, հիմա հարցս ձեզ որպես պատմաբան հետևյալն է. Իրականում մենք երես թեքեցինք Ռուսաստանից, թե Ռուսաստանը մեզանից։ Ուրեմն նախ ասեմ, որ իրադրությունը իսկապես շատ բարդ էր, նախ պետք է հաշվի առնենք տարածաշրջանային հարաբերությունների մեջ ուժերի հարաբերակցության փոփոխությունը, և չպետք է մոռանանք, որ ամեն երկիր իր շահը ունի, և Ռուսաստանը այն ժամանակ հիշենք ինչպեսի իրավիճակում էր, սկսվել էր օտարերկրյա ինտերվենցիա Ռուսաստանի դեմ, այս երկրները չեն փորձում խորհրդային կարգերը ճանաչել, և հիշենք, որ երկրորդ կարևոր հանգամանքը Թուրքիան օգտվեց այդ հանգամանքից, Թուրքիան որպես պարտված կողմ արդեն 1919 թվին սկսվել էր Փարիզի վիհաժողովը, գումարվել էր, և դրա արդյունքում հիշենք 20 թվին օգոստոսի 10-ին Սևրի պայմանագիրն էր ստորագրվել նույն Անգլիայի, Ֆրանսիայի, Եվրոպական երկրների կողմից, որով Հայաստանը մոտ 160,000 քառակուսի կիլոմետր տարածք էր ստանալու, դե երազանքների շրջան էր, և նման պայմաններում Ռուսաստանը Թուրքիան օգտագործեց այս հանգամանքը, հիշենք, որ Քեմալը, երբ իրականում նրա իշխանությունը չէր ճանաչված Թուրքիայի կողմից, որտեղ Թուրքիայում օրինական իշխանություն կար, պոլսում էր նստում, բայց Քեմալը կարողացավ ազգային մեծ ժողովի իբրև կառավարություն ներկայացնել, և ազգային ուխտի անվան տակ հասնել լուրջ հաջողությունների, այստեղ նրա նպատակը որն է, նույնիսկ պահանջեց Ռուսաստանից, քանի որ նպատակը արևելքում ներգացավ իբրև հեղափոխության միջնաբերդ, նույնիսկ կոմունիստական կուսակցություն ստեղծեց իր մոտ նույն Քեմալը, և կարողացավ համոզել նաև բոլշևիկյան առաջնորդին, որ կոմունիզմի տարածման, այսինքն հեղափոխության տարածման իբրև միջնաբերդ Թուրքիան որոշակի դերակատարում կունենա այս գործի, և հա իսկ Ռուսաստանը ուզում էր հեղափոխությունը տարածել արևելքում, և նրանց շահերը կարծես այս ուղղությամբ համընկնում էին, բացի դրանից Թուրքիան նաև օգտագործում էր այս հանգամանք, և Ռուսաստանին վախեցնում այսպես կոչված արևմուտքի կողմը թեքվելու իր քաղաքականությամբ, այսինքն եթե կոնկրետ չհամաձայնվեն զենքի տրամադրմանը, իսկ Ռուսաստանը համաձայնվեց 150 միլիոն ռուբլի ոսկով զենք տալ Թուրքիային, որի վրա նա կռվում էր Անգլիայի մյուսների դեմ, և տվյալ իրադրության մեջ չմոռանանք, որ ըստ էության այդ զենքը թուրքերը օգտագործեցին և քիչ առաջ նշված թուրք-հայկական պատերազմում և Հունաստանի դեմ կռիվներում, ըստ էության եթե Ռուսաստանի զենքը չլներ, թուրքերը հունական ճակատում հաջողություն չէին ունենա, չմոռանանք, բայց այստեղ գլխավոր Ռուսաստանի շահերն էր, հիշենք, որ Ռուսաստանը ուներ իր առանձնատուկ շահերը, և Թուրքիայի հետ բարեկամության որոշակի պայմանավորվածությունը բխում էր նաև սոցիալ իր հեղափոխական շահերից, պատահական չի, երբ
Լենինի հետ հանդիպման ժամանակ, Մրավյանի հետ հանդիպման, Լենինը հատուկ շեշտում էր, որ Հայաստանի կոնկրետ հայ աշխատավորության շահերը մենք ստիպված ենք ժամանակավորապես զոհաբերել տվյալ իրադրության պայմաններից ելնելու։ Այդ կերպ ասած, Թուրքիան մինչև այդ էլ, հիշում եք, օգոստոսի 24-ին արդեն սրտագին համաձայնագիրներ ստորագրել Ռուսաստանի հետ, որով Ռուսաստանը ճանաչում էր ազգային ուխտը, ազգային ուխտով սահմանները, իսկ այդ սահմանները որոնք էին, Կարսը, Արդահանը, Սարիղամիշը, այս ամբողջը պետք անցներ Թուրքիայի հովանավորության տակ։ Բայց հետարքիր է, որ արդեն մենք հիմա երբ անցնենք Մոսկվայի պայմանագրին, ես կնշեմ, որ թուրքերը դրանից էլ առաջ անցան։ Եվ այստեղ թուրքական կողմը անդադ վախեցնում էր Ռուսաստանին և պահանջում էր գրավոր համաձայնություն տալ զենքը մադագարելու, որտեղ զենքը Ռուսաստանը համաձայնագրով արդեն մադագարում էր, բայց նոյեմբերին, երբ արդեն թուրքական ուժերը անցել էին Ալեքսանդրապոլը, գրավելուց հետո շարժվում էին արդեն կենտրոնական շրջանները, Ռուսաստանը դադարեցրեց զենքի մադագրումը, վերջին աշխում Հայաստանի նկատմամբ որոշակի համաձայնագիր Լեգրանի հետ ձեռք էր բերվել Հայաստանի կողմի հետ։ Այդ կերպ ասած, բայց այս հանգամանքը թուրքական կողմը պնդում էր, որ պետք է շարունակել զենքի մադագարարումը ընդհատումից հետո, եւ այդ մադագարումը ըստ էության արդեն դեկտեմբերի վերջին հունվարին ավելի ինտենսիվ ձևով գնաց։ Իդե պարոն Մինասյան, պատահական եք համարում արդյոք, որ Մոսկվայի պայմանագրի հարյուրամյակին ընդառաջը Ալիևը սկսեց հոխորտալ կրկին, եւ արդեն սեպտեմբերի 27-ից մենք տեսանք, թե ինչ կատարվեց արդեն սահմանին եւ ինչ որս կատարվում է։ Սա պատահականություն է համարում։ Ես պատահականություն չեմ համարում, որտեղ ուղի 100 տարի առաջ եւ որոշակի քաղաքական նպատակ հետապնդող ակցիա էր սա, եւ ես պետք է նշեմ, որ միջազգային նաեւ արենայում չմոռանանք, որ Մոսկվայի պայմանագիրը իհարկե թելադրված էր որոշ նկատառումներով այդ պայմանագրի համաձայնագրի ստորագրման գործում, նույն թուրքական կողմը նախաձեռնող եղավ, քանի որ Ալեքսանդրապոլը կար եւ Թուրքիայի բուն նպատակը նաեւ Ռուսաստանից զենք եւ գումարը ստանալն էր, ուստի ակտիվացրին համաձայնագրի ստորագրումը, բայց այն ձգձգվում էր որոշակի պատճառով։ Այստեղ պետք է նշեմ Չիչերինի հայանպաստ գործունեությունը, որը պահանջում էր Վանի, Մուշի և Բիտլիսի վիլայետների տրամադրումը Հայաստանի, բայց դեկտեմբերի 9-ի նույնիսկ նամակագրական կապը կա, արդեն Չիչերինը և Ալի Ֆուադի հետ կամ Ջեբեսոյի հետ, որը Ռուսաստանում, Մոսկվայում Թուրքիայի դեսպանն էր, նրանց հետ որոշակի, եւ նա դժգոհում է Չիչերինից, Ստալինին, ապա Լենինին, ասելով, որ նա հայ իմպերիալիստների ասկես կոչված նպատակն է հետապնդում, այսինք առաջ քաշում այդ տարածքների վերադարձի հարցը, բայց Չիչերինը հետևողական էր այս խնդիրներում, բայց ամեն դեպքում նույն Լենինի եւ Ստալինի պահանջով որոշվեց այդ հարցը առաջկա կոնֆերանսում չդնել։ Եվ պետք է նշեմ, որ արդեն 1921 թվի փետրվարի 26 մինչև ներողություն, մինչև այո մարտի 13-ը քննարկումներ, ընդհատումներով բանակցություններ եւ արդեն վերջնական Մոսկվայի 10 մարտի 16-ի պայմանագրի ստորագրում, իրականում 18-ին է պայմանագրի ստորագրվել, բայց թվագրել են 16-ով, որտեղ այդ նույն ժամանակ Լոնդոնում էր գնում բանակցությունները ռուս թուրքական եւ Անգլիայի ուրեմն հովանավորության բերդանթանում, եւ որբեզի բուն նպատակը որն էր, այսինքն այդ համաձայնագիրը ավելի շուտ ստորագրել կամ նույն ժամանակ ստորագրել, քան մինչև կոնկրետ պայմանագիրը, Լոնդոնի պայմանագիրը, դեռ Ռուսաստանը ուզում էր Անգլիայի հետ առևտրական համաձայնագիր ստորագրել, եւ այդպես էլ եղավ այդ առևտրական համաձայնագրի ստորագրումը, բայց չէր ուզում իմանալ, քանի որ այնտեղ որոշակորեն Անգլիան խնդիր էր դրել Կարսի եւ Արդանի վերադարձի հարցը հայկական կողմին, նման պայմաններում արդեն, որ քանի որ ազգային ուխտը Ռուսաստանի կողմից ընդունված էր, իսկ դա հակասում էր դրա նպատակներին, ուստի պայմանագիրը հենց այդ օրը ստորագրվեց, բայց հայտարարվեց մարտի 16-ի ստորագրությամբ։ Ես նշեմ, որ որոշակի նպատակներ կար, նախ ինչով էր տարբերվում Ալեքսանդրապոլի և Մոսկվայի պայմանագրերը, ես այս հանգամանքը նշեմ, որ ըստ էության Ալեքսանդրապոլի պայմանագրում էլ կետեր կար, որոնք մեր համար սահմանային խնդիրների կետերին մասին է խոսքը, կոնկրետ Ալեքսանդրապոլի պայմանագրով սահմանը անցնում էր Տիգնիսից դեպի Արևմուտք, այլ կերպ ասած 600 քառակուսի կիլոմետր տարածք մնում էր Հայաստանի, բայց
Մոսկվայի պայմանագրով այդ տարածքը կրճատվեց, տարածքը դարձավ ընդամենը 350 քառակուսի միայն ամասիայի շրջանը։ Կեսի չափով կրճատվեց։ Այո, կեսի չափ ըստ էության կրճատվեց։ Եվ երկրորդ հանգամանք, իհարկե, Ալեքսանդրոպոլի պայմանագրով ըստ էության Ալեքսանդրոպոլը, մեր սամանային ամբողջ շրջանները, Արաքսախուրյան գետը սամաններ ճանաչվում, եւ այստեղ շատ կարեւոր է, որ Ալեքսանդրոպոլի խնդիրը լուծվեց գոնե, Ալեքսանդրոպոլը մնաց Հայաստանի, խորտային Հայաստանի գազմի մեջ, եւ նույնիսկ Ղարաբեգիրը ապրիլին չէր ուզում դուրս գալ այնտեղից, մինչեւ պահանջեց խորտային Ռուսաստանը, նոր նա դուրս եկավ իր ավերացումները կատարելուց հետո։ Մյուս կարևոր հանգամանք այս պայմանագրով ըստ էության Ալեքսանդրոպոլով, եթե խնդիր չէր դրվում նախկին սահմանների, ապա այստեղ իհարկե բանակցությունների արդյունքում Ռուսաստանը խոստանում էր մինչև 14 թվի սահմանը պահել, բայց ըստ էության Մոսկվայի պայմանագրով դա այդ բոլորը իջիկ դարձավ։ Հիշենք, որ Կարսը ամբողջովին վերադարձվում էր Թուրքիային, եւ բացի դրանից Բաթումի հարցում համաձայնության եկան, առաջին երեք կետերը դրան էր վերաբերվում, Բաթումը մնում էր Վրաստանին, եւ դրա փոխարեն Թուրքիան Թուրքիայի ներանցում Սուրմալուի գավառը, Իգդիրը, Կողբը, որի երբեք չէր եղել Օսմանյան կայսրության կամ Թուրքիայի տիրապետության տակ, դա միշտ եղել էր Հայաստանի ռուսական տիրապետության, այսինքն Հայաստանի հանրապետության, բայց այս պայմաններում փաստորեն տրվեց, եւ Բաթումը 3174 քառակուսի կիլոմետր տարածք էր Սուրմալուն, այնքան ինչքան ըստ էության Բաթումի հյուսային հատված, այն մասը, այսինքն Բաթումի մարզի հյուսային հատված, այն մասը, որը անցավ Վրաստանին։ Այս կերպ ասած, հայերի հաշվին գործարքի արդյունքում, խորտա թուրքական գործարքի արդյունքում դա զիջվեց վրացիների։ Մյուս կարևոր հանգամանքը, այստեղ ես պետք է նշեմ Նախճիվանի խնդիրը, որը խիստ կարևոր էր, այսինքն ազգային ուխտում, որը Ռուսաստանը համաձայնվել է, Սուրմալուն չկար, բայց պայմանագրում մենք տեսնում ենք Սուրմալուն փոխանակվում է, եւ առանց Հայաստանի ներկայացուցիչի հետ երեստեյության համաձայն, որտեղ Հայաստան ներկայացուցիչ էր մասնակցում, սկզբից որոշվեց քառակում, բայց հետո Թուրքիայի պահանջով երկող ռուս-թուրքական եւ Հայաստանի ներկայացուցիչ չէր մասնակցում, ուստի իրենց թելադրածը Հայաստանի հաշվին զիջումներ արվեց։ Մյուսը Նախճևանի խնդիրը, որ Նախճևանը 5500 քառակուսի կիլոմետր տարածք, որը Թուրքիան 20 թվին արդեն մտել էր, օկուպացրել էր, Թուրքիայի հովնավորության էր, Թուրքիան զիջում էր Ադրբեջանին, եւ որոշակի պարտավորություն մտցնում այնտեղ կետ, որ նա իրավունք չունի դա տալու մի երրորդ պետության, այսինքն Հայաստանի ներկայացուցիչ։ Նախճևանի խնդիրը նույնպես չկար ազգային ուխտի մեջ, այդ կերպ ասած դուրս է գալիս ազգային ուխտից, դուրս խորտային Ռուսաստանը, Նախճիվանը տրամադրեց ադրբեջանցիներին։ Դե պատկերացրեք, Բաթումը մարզով հույսային տվեց Վրաստանին, Նախճիվանը տվեց Ադրբեջանին, մինչև գայլի դրուն կնգած շրջանը ըստ էության Շարուրի եւ Նախճիվան ամբողջով 5500 քառակուսի կիլոմետր, այդ կերպ ասած 25000 քառակուսի կիլոմետր Հայաստանից նվիրատվություն արվեց Թուրքիայի հաշվին, Թուրքիային տրվեց, որից Կարսը, Արդահանը Թուրքիային, այդ հատվածը 20000 մոտ քառակուսի Սուրմալուն եւ Կարսի մարզի դաշտեր։ Ես ասեմ, որ դա արվեց իհարկե Քեմալա-Բոլշևիկյան համաձայնության հիմքի վրա, եւ դա արվեց փաստորեն ազգային ուխտի սկզբունքներից ելնելով, բայց որոշակի խախտումի։ Եվ երկրորդ կարևորը, չնայած Հայաստանը խորտայնացվել էր, նույնիսկ բոլշևիկ Սահակ Տեր Գաբրելյանը, Մրավյանը, միստերը համոզված էին, որ Ռուսաստանը չի գնա դրան, քանի որ համաձայնագրում Երևանի կետ կար, որ մինչև 1114 թվի սահմաններով պետք է որոշվեր, այսինքն այդ շրջաները պետք է իրականում մնար հաստեն, բայց ռուս-թուրքան համաձայնագրի եւ նաեւ Թուրքիայի պահանջով այս խնդիրը լուծվեց, քանի որ Ռուսաստանը վախենում էր, որ Թուրքիան կարող է անցնի Անտանտի կողմը իր քաղաքական շահերից ելնելով։ Ես պետք է նշեմ, նաև իհարկե Կարսի կոնֆերանսում հոկտեմբերի 13-ին երրորդ կողմի հարցը հանվեց, այսինքն Հայաստանի կողմ, բայց Նախճիվան նորից մնաց Ադրբեջանի գազմի մեջ։ Եվ մյուս կարևոր հանգամանքը, որ չմոռանանք, արդեն մյուս կետերը վերաբերվում էր հաղորդակցության, առևտրական հարաբերություններին, մինչև 14-րդը տրանզիտային գերիների փոխանակմանը եւ զինվորական եւ քաղաքացիական բնակչությունից, այսինքն 16 կետեր էր, 15-րդ կետով էլ խորտային Ռուսաստանը պայմանավորվում էր պարտադրել խորտային հանրապետություններին ստորագրելու այս համաձայնագիրը, քանի որ նրանք չեն մասնակցել այս պայմանագրին Թուրքիայի պահանջով նորից։
այլ եւ շուտով հոկտեմբերի 13-ին տեսնում ենք նույն Մոսկվայի պայմանագիրը արտադրվում այստեղ հոկտեմբերի 13-ով չնայած Հայաստանի պատվիրագությունը Մրավյանի եւ հիշենք Մագիցյանի ղեկավարությամբ պահանջ ներկայացրեց Դանեցկին Ղարաբեկիր Փաշային պահանջեց անպայման Անի ավերակների վերադարձի խնդիրը, Կողբի աղահանքերի կոնցեսիայի, բայց ոչ մի հաջողության չհասավ։ Նույնիսկ հիշենք Ալեքսանդրապոլի դեպոյի գույքի վերադարձի խնդիրը չլուծվեց։ Թուրքիան պահանջեց արտոնություններ տալ Բաթումի նավահանգստի եւ քաղաքի շրջանում, դրա փոխարեն փաստորեն արդեն համաձայնագիրը ստորագրող Գանեցկին համաձայնվեց Ալեքսանդրապոլի դեպոյի հարցով էլ աղմուկ չբարձրացնել, այս համաձայնությունը պահել նույնությամբ։ Այլ կերպ ասած, ըստ էության, ասեմ, որ նույն Ալեքսանդրապոլի կարծես պայմանագրի ձևակերպումներն էր որոշակի փոփոխությամբ, բայց սահմանը նորից Արաքս Ախուրյանը ճանաչվեց, ընդ որում Ախուրյանի հատվածով 8 կիլոմետր հեռավորության սահմանի թուրքական կողմի պահանջեց Ռուսաստանը, իսկ Արաքսի կողմի մինչև 4 կիլոմետր երկաթգծից հեռու գոնե թուրքական ամրություններ կառուցելու։ Այս խայտառակ պայմանագրերը մեկ անգամ եւս ապացուցում են իհարկե շրջանում քեմալա-բոլշևիկյան համագործակցությունը, որի արդյունքում անտանտի հովանավորության տակ անցնելու այս սպառնալիքների ազդեցության տակ թուրքական դիվանագիտության հաղթանակն էր դա։ Պետք է ասեմ, որ կարողացա բոլշևիկյան Ռուսաստանն էլ Թուրքիային դիտում էր իբրև հեղափոխության միջնաբերդ, որի միջոցով կարող է հեղափոխությունը իրականացնել, բայց հետագա դեպքերը ցույց տվեցին, որ դրանք աբսուրդ են։ Պատահական չի, նույն Քեմալը իր առաջարկած կոմունիստական կուսակցությունը, որ Թուրքիայում էր ստեղծել, նրա առաջնորդներին գնդակահարել ծովը նետեց եւ կարճ ժամանակամիջոցում այդ կուսակցությունն էլ իր մոտից վերացրեց։ Այլ կերպ ասած, Քեմալի դիվանագիտությունը հաղթանակ տարավ թուրքական եւ շատ դեպքում մենք նույնիսկ մոռանում ենք եւ միշտ Ռուսաստանին ենք մեղադրում այս հարցերում, իհարկե Ռուսաստանը որոշակի քեմալա-բոլշևիկյան դաշինքը ձևավորվեց իր մեղքումն էր, բայց տվյալ իրադրության մեջ իհարկե Ալեքսանդրապոլում, եթե մենք պարտություն չկրենք թուրք-հայկական պատերազմում եւ Ալեքսանդրապոլի պայմանագրի չստորագրում, որ թուրքը թուրքական կողմ անթաց շահարկում էր նույնիսկ այդ քննարկումների ընթացքում եւ դրա հիման վրա էր առաջարկում, միգուցե չլներ եւ Մոսկվայի պայմանագիրը։ Պարոն Մինասյան, ուզում եմ կրկին առադառնանք թուրք-հայկական պատերազմին, ինչու, որովհետև դուք եւս զրույցի սկզբում նշեցիք, որ Թուրքիայի ձեռագիրը ըստ էության չի փոխվում։ Կրկին առադառնալով պատմության խորքերը, հիշենք, որ թուրք-հայկական պատերազմի ժամանակ էլ Հայաստանը հույսեր էր կապում արևմուտքի հետ եւ այդ ժամանակահատվածում ակնհայտ էր, որ ռուս-հայկական հարաբերությունները այդքան էլ բարվոք վիճակում չէին։ Այսօր ըստ ձեզ մենք պատմությունից դասեր քաղել ենք, հաշվի առնելով ներկա իրավիճակը։ Ուրեմն նախ ես ասեմ, որով այն ժամանակ իսկապես իրադրություն այնպիսին էր, որ հույս կար արևմտաեվրոպական տերությունների օգնության եւ փոխանակ առաջին հերթին խստապահանջություն ապահովել հայկական բանակի, ինչու՞ չէ մարտնագությունը եւ այլն, եւ միաժամանակ նաեւ Ռուսաստանի հետ հաջողությամբ դիվանագիտական հարաբերությունները հաստատվել, չնայած Լեգրանը եկել էր, որոշակի համաձայնություններ կայացվել, բայց ակտիվ դիվանագիտություն Ռուսաստանի հետ չկար, դերևս հույս կար արևմուտքի օգնության Սևրի պայմանագիրն էր ստորագրվել, չմոռանանք երազանքի շրջանն էր հայ իրականության նման պայմաններում, իհարկե առաջնահերթությունը խորհրդանացման հանգամանքն էր։ Միգուցե, եթե մենք նույնիսկ մայիսին խորհրդային հանրապետություն դառնանք, ասենք մայիսյան ապստամբության օրերին խորհրդային կարգեր ընդունվեր, միգուցե եւ տարածքային որոշակի փոփոխություններ չներ, Կարսը եւ այլն մնար մեր կոնկրետ պետության հանրապետության կազմում, բայց պատմությունը եթե ներս չի սիրում, լավ գիտեք, իրական փաստ են, արդեն փաստերի հետ ենք մենք խոսում, պետք է նշեմ, որ իհարկե ակտիվ դիվանագիտությունը եւ միայն Ռուսաստանի հետ հույս կապել ակտիվությունը իհարկե անշուշտ իր արդյունքը կտար։ Ես ասեմ, որ այդ ուղղությամբ բանակցությունները ընթացել են, չմեղադրենք հայկական իշխանությունների, որտեղ իսկապես Լեգրանը հիշենք, որ ժամանեց հոկտեմբերի 28-ին արձանագրությունը ստորագրվեց, որոշակի համաձայնություն կայացվեց հայ-ռուսական, բայց ռուսական կողմը նաև օգտագործեց
նո հայկան ուժերի պարտությունը խորտանյացումը շտապ լուծելու նկատառումով այս իրադրության մեջ չմոռանանք որ այսօր խիստ հրատապ է ռուսաստանի հետ հարաբերությունների ամրապնդումը գոյություն ունի 1997 թվի հայ-ռուսական մեծ պայմանագիրը ռուսաստան իբրև ռազմավարական դաշնակից որտեղ հայկական բազաները, ռուսական բազաները Հայաստանի տարածքում գիտեն Գյումրիում էլ կա եւ այլն 104-րդ բանակի ստորաբաժանումներ այսօր խիստ կարևորվում են։ Այդ հարաբերությունները չպետք է թյուր կարծիք անգամ այս հարաբերությունների վրա անցնի։ Թեգուզ իսկ այսօր մենք նկատում ենք, որ այդ հարաբերությունները դրվես այն որակի եւ այն ամբրափնման մագարտագին ինչ ցանկանային։ Այլ կերպ ասած, սերտ բարեկամական հարաբերությունների ռազմավարական դաշնակցային Ռուսաստանի չնեղացնելու համագործակցության ամբրափնդելու ուղղությամբ շատ լուրջ քայլեր պետք է արվեր, որ ես կարծում եմ ոչ ամբողջությամբ է դա իրականացվել։ Իհարկե Ռուսաստան իբրև մեր ժողովրդի բարեկամ միշտ էլ պետք է պատրաստական լինի այս հարաբերությունների մեջ։ Ես մտավախություն ունեմ, քանի որ այսօր կոնկրետ հայկան բանակի ռուսական բներություն ադրբեջանական բանակի կազմում այսօր չպետք է կասկածել, որ կրվում է թուրք զինվորը նաև եւ վարձկաններ եւ թուրքական եւ Թուրքիան ըստ էության անմիջական մասնակցություն է ունենում, ինչպես հայտարարեց իր ելույթում Արցախի հանրապետության նախագահը, ըստ էության մեր դեմ թուրքական ուժերն են կառուցում։ Ավելին, այսօր պարոն Մինասյան քիչ առաջ Ալիևի օգնականը շնորհակալություն էր հայտնել Թուրքիային պաշտոնապես, որ նրանց աջակցում է այս Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտության մեջ։ Տեսնում եք, այսինքն նույն Թուրքիան ըստ էության ակնհայտորեն փոխանակ պատմությունից դասեր քաղենք եւ իմանանք որ Ռուսաստանից մենք չպետք է բաժանվենք եւ ընդհանրապես Ռուսաստանի հետ մեր կապերը ել ավելի պետք է ամրապնդենք եւ աշխատենք ինչ որտեղ այդ կապերն օգտագործել նաեւ այսօրվա քաղաքական հարաբերությունների առումով ամրապնդելու թեգուս չնեղացնելու թեգուս կապերը ամրապնդելու միաժամանակ ռազմական օգնությունը ժամանակին եւ հենց առաջին օրը միջև այդ էլ Պուտինի հետ որոշակի Ռուսաստանի ղեկավարության հետ կապերի ամբրափնդումը եւ իբրև ռազմավարական դաշնակցի որոշակի պարտավորությունների եւ այլնի բերումը նաեւ հապկի հետ ինչու՞ չէ համագործակցության ամբրափնդումը այսօր պետք է բարձր մագարտակի վրա դնի։ Շատ դեպքերում մոռանում ենք եւ շեշտում ենք, որ Անգլիա, Ամերիկա, Միացյալ Նահանգների հետ հարաբերությունից ենք խոսում, երբ Ամերիկան ինչքան հեռու է մեզանից, քան Ռուսաստանը։ Մոռանում ենք մեր անմիջական հարևանների հետ հարաբերությունները ամբրափնդելու։ Մոռանում ենք, որ հենց Թրամփն է Թուրքիային զինում, այո, Թուրքիային զինում եւ որոշակի նաեւ միգուցե համագործակցության եզրեր կա նրանց մեջ, չմոռանանք, որ նաեւ Թուրքիան Ամերիկայի ռազմավարական դաշնակիցն է, որի բազաները գտնվում են Թուրքիայում, եւ այսօրվա իրավիճակում մենք պետք է ավելի սերտ հարաբերություններ Ռուսաստանի հետ կառուցենք եւ Ռուսաստանի օգնությամբ հասնենք հաջողության։ Չէ՞ որ չմոռանանք, թուրքական 1 միլիոնանոց բանակը կանգնած է Սամանի ամբողջ երկարությամբ, չմոռանանք եւ 93 թվին, երբ թուրքական ուժերը նախապատրաստում էին հարձակում արդեն Նախճեվանի ուղությամբ, եթե Գրաչովի ղեկավարած ռուսական այդ բանակի հայտարարությունը չներ, ու կոնկրետ ռուսական իշխանությունների պաշտպանության նախարարության, հնարավոր էր եւ հարձակում ձեռնարկվեր։ Միշտ զսպողական շապիկ հենց Ռուսաստանն է Թուրքիայի դեմ, դարերի պատմությունից ինչքան էլ այդ հարաբերությունները ջերմ լինեն, ամեն դեպքում ռուս-թուրքական պատերազմների մենք պատմության շրջան ունենք, երբ Ռուսաստանի հիմնական թշնամին է Թուրքիան, չմոռանանք, որ այստեղ մեր տարածքում նույնպես ռուս զինվորի արյուն է հոսել եւ այդ տարածքները նաեւ ազդագրվել են հենց դրա շնորհիվ։ Եվ այսօր Ռուսաստանի հետ համաձայնագրերը, ռազմաքաղաքական համագործակցության ամբրափնդումը խիստ կարեւոր է, ես կարեւոր եմ համարում այս միջադեպը նաեւ թուրք-հայկական այս պատերազմը ըստ էության ադրբեջանա-արցախյան պատերազմին լուծում տալու իմաստով։ Միակ ուրեմն դաշնակիցը նորից մնում է Ռուսաստանը, պատմության դասը դա է սովորեցնում, որ մենք պետք է կոնկրետ դասերից, բան, պատմությունից դասեր քաղենք եւ ելավելի ամրապնդենք եւ Ռուսաստանի կոնկրետ հովանավորությամբ կարողանանք այս խնդիրը նաեւ թնջուկը լուծել։ Այսօր մեր երիտասարդներն են զոհվում ռազմաճակատում, մեր ժողովուրդը
նույնպես կրում են յութական ռազմական կորուստների, իհարկե ադրբեջանականը շատ ավելի վատ, կոնկրետ Ալիևի մյուսների ռազմամոլ էս հայտարարությունները եւ պատրազմի սանձազերծումը լայնամշտաբ, կարծում եմ, որ պետք է մեր կողմից անշուշտ հաղթանակով ավարտվի։ Վստահ եմ, որ մեր ժողովուրդը միշտ վճռական պահին միասնական է եւ այդ միասնության արդարացումը կլինի հաղթական մեր գործողությունները։ Այնուամենայնիվ չմոռանանք, որ երիտասարդներ են զոհվում, ցավալի իրողություն է եւ պատերազմը ոչ մի լավ բան չի կարող տալ, գլխավորը խաղաղության ապահովումն է։ Իսկ այսօր ռազմական գործողությունների մեջ նորից եմ կրկնում, պատմությունից դասեր չեն քաղում եւ այսօր շատ հրատապ խնդիր է հայ-ռուսական համագործակցության ամբրափնդումը, որը անշուշտ դեպի այս պատերազմի նաև լուսման լավագույն արտահայտություն կարող է լինել։ Շնորհակալ ենք շատ պարոն Մինասյան հետաքրքիր զրույցի համար։ Հուսանք, որ մեր ռազմաքաղաքական էլիտան ամեն դեպքում ականջալուր կլինի եւ դասեր կքաղի պատմությունից։ Իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր ԵՊՀ պատմության ֆակուլտետի դեկան, պատմական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր Էդիկ Մինասյանը։